Դե ինչ երնես մեր ծրագիրը շարունակում է, Յանա մեր առաջին հյուրերը արդեն տաղավարում են եւ ներկայացնենք։ ԱՄՆ-ի դեսպանատան փոխհիպատոսներ Մայլս Հենսոնը եւ Ջեյ Զագուրսկին եւ Տիգրանուհի Բաղդասարյանը դեսպանատան թարգմանչուհին, ով կօգնի մեզ այսօր իրականացնելու մեր զրույցը։ Բարի առավոտ, good morning. Բարի Լուիս, բարի գալուս. How are you? Welcome. I'm doing very well, thank you very much. Thank you for having us. That's great, thank you too. Եվ նախ պարզենք մեր հյուրերից, թե որքան ժամանակ է, որ իրենք գտնվում են Հայաստանում եւ արդեն ստանձնել են այս աշխատանքը։ I've been here for about a year and a half. I arrived in January of 2012 and I'll be here until December of this year. Արդեն տարի ու կես է Հայաստանում եմ, 2012 թվականի հունվարին եմ եղել եւ դեկտեմբերին կլրանայի այստեղ աշխատելու ժամկետը։ Եվ հետաքրքիր որ Հայաստանում ԱՄՆ դեսպանատանը ինչ աշխատանք են, ինչ պաշտոն են ստանձնում եւ մի փոքր նաեւ խոսենք Հայաստանից, Հայաստանի մասին կարծիքներից, տպավորություններից։ So what's your job in the US embassy and what are your impressions from Armenia? Let's just speak a little about this also. Well, we both serve as vice consuls in the consular section. So we work providing American citizen services and also all the visa services for Armenian citizens and also for Iranian citizens. Մենք երկուս էլ որպես փյուխոպատոս ենք աշխատում, հյուպատոսական բաժնում, մատուցում ենք ծառայություններ ամերիկյան քաղաքացիներին, ինչպես նաև Հայաստանի քաղաքացիներին, Իրանի քաղաքացիներին, վիզաների տրամադրման հետ կապված ծառայությունները։ What that means is that we're either the most loved people in Armenia or the most hated people. When we give visas, people love us. When we refuse people, then they don't like us. Սա նշանակում է, որ մենք Հայաստանում կամ շատ սիրված ենք, կամ մեզ պարզապես ատում են։ Նրանց ում վիզա տրամադրում ենք, մեզ շատ են սիրում, իսկ ում մերժում ենք, ուղղակի ատում են մեզ։ Լավ, իսկ ինչպես են մեր հյուրերը վերաբերվում իրենք հենց հայերին եւ հայերի մասին։ Եվ դες նաև ինչն է հետաքրքիր, ինչպես են կարողանում կողմնորոշվել ում մերժեն, իսկ ում ոչ։ And what are your impressions, what do you think about Armenians and how you make the decisions who will get a visa and who will not get? I think first off with Armenians, I've loved living here. Armenians are some of the most hospitable people and they're very determined and hardworking people. And I have a lot of Armenian friends, and so I've really enjoyed being here. In terms of who qualifies for a visa, I think that if it was just up to us, we'd give just about everybody visas. But unfortunately, when we're trained, we learn a lot about US immigration law. And so what our job is to read and understand US immigration law. And as we talk to people, we find out what their situation is here in Armenia. And then all we really do is we compare what their situation is, what their purpose of travel is with US immigration law, and then we just decide, do they qualify for a visa or not? And so that's basically what our job comes down to, is just talking to people, understanding what the situation is, what the purpose of travel is, and then comparing that with US immigration law. Այն մասին թե ինչ կարծիք ունեմ հայերի մասին, շատ հյուրասեր, աշխատասեր մարդիկ են, ես շատ հայ ընկերներ ունեմ, ինձ շատ դուր է գալիս Հայաստանում ապրել եւ աշխատելը, իսկ ինչ վերաբերում է վիզաներ տրամադրելուն կամ մերժելուն, եթե ինձ մնար, ես բոլորին վիզաներ կտայի, բայց մենք երբ այս աշխատանքին ենք անցնում, ուսումնասիրում ենք Միացյալ Նահանգների ներգաղթային օրենսդրությունը եւ վիզա ստանալու համար անհրաժեշտ պայմաններ պետք է լինեն եւ երբ մարդիկ դիմում են մեզ, մենք համեմատում ենք նրանց իրավիճակը, դրությունը Միացյալ Նահանգների ներգաղթային օրենսդրությամբ սահմանվող պահանջների հետ եւ ըստ այդմ կատարում ենք մեր որոշումը։ Լավ, ինչ կասնենք վիզաների տրամադրման բուն գործընթացի մասին խոսակցությանը, նախ պարզենք թե մեր հարգելի հյուրերը իրենց արժած ժամանակը ինչպես են անցկացնում, որտեղ են եղել եւ որ վայրերն են արդեն կան վայրեր, որտեղ հաճախում են, սիրում են այդ տեղերը։ So before getting into details of visa issuing process, I would like you to tell me what places have you been in Armenia, what are your favorite places here? I think Zakadzor is one of the favorites of the American Embassy because a lot of us like to ski and go do that in the wintertime. Դեսպանատան մեր գործընկերների շատերը Ծաղկաձորն են հավանում, ձմռանը հատկապես դահուկներ քշելու համար շատ հաճելի վայր է։ Besides that, Lake Sivan. Mount Aragats is great, Garin, Gerhardt, Amber. Armenia is such a historical place and there's so many beautiful places that it's fun to go out and to experience Armenia and to spend time outside of Yerevan. Սևանա լիճն է շատ գեղեցիկ, Գառնի, Գեղարդ, Ամբերտ, շատ կան պատմամշակութային վայրեր, որտեղ կարելի է Երևանից դուրս գալ եւ զմայլվել այդ վայրերով։ Այդ դեպքում ինչ կասեն մեր հյուրերը մեր խոհանոցի մասին, քանի որ քիչ առաջ ես դիտում ենք Armenian cuisine. We love it. Հավանում ենք։
It's hard to find a bad meal in Yerevan or in the rest of Armenia. I think. Երևանում կամ Հայաստանի որևէ այլ վայրում հազիվ թե կարողանաս վատ ուտելիք գտնես։ When I move on to my next country, I'm going to miss Armenian խորոված. Երբ ես իմ մյուս նշանակմանը գնամ այլ երկրում աշխատելու, հայկական խորովածը հաստատ կարոտելու եմ։ And I think if we stayed here for much longer, we'd have big round bellies like lots of Armenian men. Ես դրան եմ Եթե անդրադառնա։ մի քիչ երկար մնանք այստեղ, երևի հայ տղամարդկանց նման մենք էլ ցմփոր կդառնանք։ Իսկ եթե ամեն դեպքում դառնան, որովհետև մեր սնունդը բավական այսպես յուղային է, համեղ է եւ ցանկանում են այսպես լավ կշտանան, ինչը բերելու է գիրացման։ Ես արդեն մտավախություններ ունեմ։ Happen to you because Armenian food is delicious and there is lots of fat in it and the chances that you will get that round belly are too big. I think that's why they only let us stay here for 2 years. Right. Կարծում եմ 2 տարի, 2 տարվա ընթացքում դա չի սկսվի։ Եվ անդրադառնանք նաև ընկերներ ունեն այստեղ հայ ընկերներ եւ որքանով են իրենք, այսպես ասած, իրենց ընկերները կարողանում Շուտ ընկերանալ ընդհանրապես։ շուտ ընկերանալ եւ օգտվել իրենց, այսպես կարելի ասել, պաշտոնից եւ այդ ընկերական հարաբերություններով, օրինակ ձեռք բերել վիզա կամ ոչ, Եվ արդյոք հնարավոր է այդպիսի բան, եւ որոշ ժամանակ ընկերություն անելով այս կամ այն հայի հետ։ որտեղ դա մեզ բնորոշ է, ընկերը, ինչպես կարող է ընկերոջը մերժի։ Այո, ընկերը կարող է առավելություն ունենալ եւ վիզա ստանալ շատ հեշտ միջոցներով։ Do you have some Armenian friends here? And also in Armenia, if you make friends someone, you will always be ready to do a favor to your friend. And do your Armenian friends use the fact that they are your friend just to get a favorable treatment in getting a visa? No, I've been here almost 2 years, so I have a lot of Armenian friends. And I would say most of them know about the way the U.S. Embassy works and about the way we work. And I don't think any of them have ever expected favors out of me. But one thing that Miles said earlier is people are just so hospitable that it was pretty easy to make friends here. Ես շուրջ 2 տարի եմ Հայաստանում, բազմաթիվ հայ ընկերներ ունեմ եւ բոլորը հասկանում են, գիտեն, թե մենք Միացյալ Նահանգների դեսպանատանը ինչպես ենք աշխատում եւ իմ ընկերներից թերևս ոչ մեկը չի ակնկալում, որ ես կարող եմ ինչ-որ լավություն անել իրեն եւ մինչ այդ Մայլզն էլ նշեց հայերի հյուրասիրության մասին եւ ասեմ, որ Հայաստանում ընկերանալը, ընկերներ ձեռք բերելը շատ հեշտ է։ And I know that a lot of my friends wish, I'm sure, that we could help them get visas. But unfortunately, that's just not how we work at the embassy. Ես նաև գիտեմ, որ իմ ընկերները կուզենային, որ ես կարողանա իրենց օգնել, բայց մեր աշխատավոճը այդպեսին չէ դեսպանատանը։ As a quick example, 2 of my very best friends came in for visa interviews on Monday. Ուղղակի մի օրինակ նշեմ, երկուշաբթի օրը իմ 2 լավ ընկերները եկել էին հարցազրույցի վիզայի համար։ And I knew that they were coming in that day. Ես գիտեի, որ նրանք այդ օրը հարցազրույցի են գալու։ And those are people that they come to my home all the time and I go to their house all the time. Եվ այս մարդկանց հետ մենք շփվում ենք, իրենք իմ տուն են գալիս, ես գնում եմ իրենց տուն։ But I didn't say a word to anybody before they got there. Բայց ես ոչ մեկին ոչ մի բառ չէի ասել նրանց գալու մասին։ They came in and did their interview. Նրանք եկան, իրենց հարցազրույցը անցան։ I didn't even ask anybody after how it went. Ես նույնիսկ դրանից հետո ոչ մեկին իմ գործընկերներից չհարցրեցի, թե ինչպես անցավ հարցազրույցը։ And Jay doesn't even know that he refused them. Ու Ջեյը անգամ չգիտեր, որ իմ ընկերներին մերժել է վիզայի տրամադրումը։ Մերժել է I նույնիսկ։ know, seriously, right? He refused my friends. Ինչ հարգելներ։ Բայց եկեք այս պահին մի փոքր բարձրացնենք ընկերությունով, ընկերությունով, բայց մի հատ բարձենք։ Այս պահին մենք արդեն հասցրեցինք ընկերանալ։ So friendship is friendship, but your job is your job. Exactly. So just let's. Do you think that we were able to make friends in this short period of time? I think so. Yeah? Definitely. Okay. You offered us check. This is my passport. There you go. Սա իմ անձնագիրն է։ Okay, so what do you do for work? You see it. Ինչ եք անում, ինչ աշխատանք ունեք։ Okay, I think, did you bring the visas? Բերել ես վիզաները։ Actually, I left them at the bus stop. I asked Tatik John to watch them for us We'll have while to go we get were them from the here. top. Ես It'll take longer. կանգառում թողեցի մի տատիկ կար խնդրեցի, որ նայի վիզաներին։ So you can take it. Okay. Okay, we'll make sure to get this back to you right away, okay? Կվերցնենք հիմա անձնագիրը, հետո կվերադարձնենք։ So I already get the answer yes last year. Oh, did you? Perfect. Անցած տարի ես արդեն ստացել էի մուտքի արտոնագիր։ But one thing with the friendship Ընկերության հետ կապված մի բան էլ ավելացնեմ։ is we understand that a lot of people may not agree with the outcome of their interviews.
Շատ մարդիկ երբեմն չեն համաձայնում հարցազրույցի արդյունքում իրենց տրված պատասխանին։ And they may criticize the process a little bit. Եվ կարող են քննադատաբար խոսել գործընթացի մասին։ But I share that example because it's important for everybody to understand that more than anything, we approach our jobs with integrity. Բայց կարևոր է այն գործոնը, որ մենք բոլորի նկատմամբ անաչառ մոտեցում ենք հանդես բերում։ And it doesn't matter if somebody's best friends with one of us. Եվ դա նշանակություն չունի այդ հարցազրույց անցնողը մեզնից մեկի լավ ընկերն է, Or they have a lot of money or a very high job. կամ ասենք շատ փող ունի, աշխատանք։ Everybody has the same chance as anybody We're else all to come equal. in. Everyone's equal in the process. And so it's important for everyone to realize that there is a lot of integrity in the process. And so I hope that that gives people confidence that we do know what we're doing and we do treat everybody the same. Բայց բոլորը նույն հնարավորությունները ունեն, բոլորի համար շանսերը նույնն են եւ գործընթացը գործում է շատ անաչառ եւ կարծում եմ, որ մարդիկ պետք է սա իմանան։ Եվ քանի որ խոսեցինք, որ անաչառ են մեր հյուրերը, այսպեսի մի հասկացողություն կա հայկական մաղարիչ կոչվում է։ Այնպես որ հայերին շատ բնորոշ է, որ եթե իրենք Ինչ որ մի աշխատանք են ուզում կատարել, ես շատ արագ կատարել, բայց մաղարիչ չի, տեսքով, այսպես հայավարի նման դեպքերի հանդիպել են։ You mentioned about the integrity of the process, and here I just want to speak about something that we call magharij in Armenia, when people just want to do something in return of a favor, not a bribe, but just something gratuitous, sort of. To express their thankfulness. Lots of times at the end of an interview, an applicant, not a lot of times, but sometimes they'll want to give us a gift. Երբեմն հարցազրույցներից հետո մարդիկ են լինում, որ ուզում են մեզ նվեր տալ։ And we have to explain that we appreciate that they're just being nice and hospitable. Մենք ուղղակի պետք է նրանց ասենք, որ բարձր են գնահատում, շնորհակալ ենք իրենց այդ վերաբերմունքի համար։ But we're not allowed to accept any gifts at the window. Բայց մենք մեր պատուհանիկի մոտ որևէ նվեր ընդունելու իրավունք Because չունենք։ we care not just about the integrity, but the appearance of integrity. And so if other people saw somebody giving us something, then that could cause them to question the integrity of what we do. Բայց մեզ միայն ոչ միայն անաչառությունն է մեզ համար կարևորվում, այլ այն, որ նաև մյուսների կողմից դա գործընթացը դիտարկվի որպես անաչառ։ Եթե պատուհանիկի մոտ կողքից մեկը տեսնում է, որ նվեր են տալիս, դա արդեն ամբողջ գործընթացի վրա կարող է ստվեր գցել։ Եվ նաև մեկ հարց կապված green card-ի հետ, որովհետև նման խոսակցություններ են պատտվում, որ վերջի վերջո այլևս չի լինելու green card-ը, բայց հարցը դեռ քննարկման մեջ է։ Իրենց կարծիքը այս ամենի վերաբերյալ եւ արդյոք լինելու է թե չի լինելու։ There were some reports that green card lottery will be terminated. So what do you think? What is likely to happen with this? It's hard to say at this point. The reason you're hearing about it is because it was mentioned by some lawmakers in the U.S. and currently they're debating it, but no legislation has been passed. So as far as we're concerned, we're still moving forward with the diversity visa program. We're still conducting visa interviews. And if a law does change and the program changes, we will definitely get the word out to Armenia. Այս պահին դեռ հստակ ոչինչ չկա եւ այս մասին քննարկումները սկսվեցին նրանից, որ օրենսդիրների կողմից Միացյալ Նահանգներում առաջարկ եղավ ծրագիրը վերացնելու, դադարեցնելու մասին, սակայն առայժմ որևէ որոշում կայացված չէ, որոշում օրենսդրական օրենք ընդունվելու պարագայում այժմ մենք իրականացնում ենք նախորդ խաղարկությունների հետ կապված աշխատանքները, եթե օրենքով որոշվի դադարեցնել, ապա բնականաբար մենք այդ մասին տեղեկատվությունը հրապարակավ կներկայացնենք։ Եվ հետաքրքիրը եւս մեկ բան, մի օր կավարտվի աշխատանքը մեր հարգելի հյուրերի եւ նրանք պետք է վերադառնան Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Հետաքրքիր է ընդհանրապես այս ճանապարհին ինչ դժվարությունների են հանդիպել Հայաստանում, քանի որ օտարերկրացու համար միևնույն է դժվարություններ կարող են լինել օտարերկրում։ Եւ ինչը ամենաշատն է տպավորվել եւ ինչը կհիշեն, երբ վերադառնան հայրենիք։ So your assignment will in Armenia will be over one day and you will have to return to the United States. I just want you to think of the biggest difficulties that you have come across in Armenia and what is, just say something that you have been impressed very much and something that is really memorable and you will never forget. Biggest difficulty, driving. Դժվարությունը այստեղ երթևեկությունն է, մեքենա վարելը։ Driving in Armenia is like a sport.
Հայաստանում մեքենա վարելը կարծես սպորտաձև է։ So that's one of the biggest difficulties. I'll take it. What about I you? think, It's not a sport, it's extreme. It is extreme sport, right? and I think I noticed when I first got here that it was a little bit difficult with travel. Sometimes it seemed like there weren't a lot of flights available to make it easy to go in and out of Armenia. Երբ ես նոր էի ժամանել, նկատեցի, որ Հայաստանից չվերթները ճանապարհորդելու հետ կապված խնդիրներ կան, այնքան էլ շատ չվերթներ չկան, որ կարողանաս օգտվել դրանցից։ And that's one thing. Armenia is such a beautiful country, and the people are so wonderful. I think if there are more flights in and out of Armenia, then a lot more people would come, and that would help create jobs in Armenia. And then other people, they go home and they tell their friends, and it helps more people all around the world understand how great Armenia is. Հայաստանը գեղեցիկ երկիր է, լավ մարդիկ են Հայաստանում ապրում եւ եթե լինեն շատ չվերթներ Հայաստան եկող եւ Հայաստանից գնաց մեկնող, ավելի շատ մարդիկ կգան Հայաստան, ավելի շատ մարդիկ կտեսնեն, կգնահատեն այս երկիրը, կգնան իրենց ծանոթներին, ընկերներին, բարեկամներին կասեն եւ ավելի շատ մարդիկ կգան այստեղ նոր աշխատատեղեր կլինեն եւ ընդհանուր առմամբ դա դրական տեղաշարժեր Եվ կբերի։ փորձելով այսպես ասած իմի բերելով մեր այսօրվա զրույցը խորհուրդը մեր հյուրերի այն մարդկանց, ովքեր ամեն դեպքում փորձում են մուտք գործել ամերիկյան դեսպանատուն եւ ցանկություն ունեն վիզա ստանալու եւ Ամերիկա մեկնելու։ Ինչ է հարկավոր, որ հարցերին նրանք պետք է պատրաստ լինեն պատասխանելու, այսինքն ինչ է հարկավոր, որ նրանք չստանան մերժում, այլ ստանան դրական Եվս մեկ հարց այս հարցին կցեմ, որն է ամենաբարդ հարցը մեր հայերի համար կողմած Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան կողմից տրված, որին չեն կարողանում կամ դժվարանում են պատասխանել եւ հենց այդ հարցի պատճառով մերժվում են շատ ժամանակ։ What will be your advice to Armenians who are applying for visa? What they should do to succeed in getting a visa? What questions they should be prepared to answer? And a follow-up on this, what is the most difficult question that Armenians have hard time answering and most of time are failing their visa interviews because of that? I think the most important thing is to be credible and to remember when you come into an interview with an officer, we just want to know what's your purpose? What are you looking to do? Why are you trying to travel to the US? And if you're credible and you're just telling us exactly what your purpose is and maybe providing documentation to show what your purpose is, that's your best bet at being able to travel to the US. Ամենակարևորը այն է, որ երբ հարցազրույցի եք ներկայացնում հյուպատոսական պաշտոնյայի հետ, անկեղծ լինեք, հստակ նշեք ձեր նպատակը Միացյալ Նահանգներ ուղևորության եւ ձեր անկեղծությամբ եւ ձեր ճիշտ պատասխաններով կարողանաք մեզ եւ դա է լավագույն ճանապարհը, Բոլոր ճիշտ փաստաթղթերով։ And all the necessary documents. Ամեն դեպքում շնորհակալություն, որ ինձ այդքան հեշտ տվեցին դրական պատասխան, ես չէի սպասում ճիշտ ասած։ Anyway, I appreciate very much you issuing me a visa so quickly. And we're two other things. The most important mistake that people make is they're not honest. Հիմնական խնդիրը, որ առաջանում է մարդկանց հետ, այն է, որ նրանք անկեղծ չեն։ And if they don't, lots of times they have a credible reason to travel to the US. Երբեմն նրանք լավ առիթ ունեն, հիմնավոր առիթ կա Միացյալ Նահանգներ գնալու։ But somebody tells them that, oh, if you say this, then no matter what, you'll get your visa. Բայց կողքից ինչ որ մեկը ասում է, եթե այդ մասին ասես, քեզ վիզա չեն տա։ And usually in an interview, they're so short that right away, if you can tell somebody's not being fully honest with you, then that's going to be a pretty quick refusal. Եվ հարցազրույցը շատ կարճ կարող է տևել, հենց զգում ես, որ ինչ որ մեկը անկեղծ չէ, դրանով արդեն եզրափակվում է վերջ։ And also, when people do receive visas, it's important for them to remember Իսկ այն մարդիկ, ովքեր վիզա են ստանում, նրանց համար կարևոր է հիշել հետևյալը. that they have a huge responsibility to use their visa well. Որ իրենք մեծ պատասխանատվություն ունեն իրենց վիզան լավ օգտագործել։ Because if they go and they use their visa and they stay for as long as they told us they'd stay and they come home, then in the future it's easier for them to get visas. Եթե նրանք իրենց վիզայով մեկնեն Միացյալ Նահանգներ, մնան այնքան, ինչքան ասել են, համաձայնեցրել են մեզ այդ հարցազրույցի ժամանակ, հետագայում իրենց համար ավելի հեշտ կլինի։ But it's also easier for their family members and people like them and Armenians in general to get visas. Դա նաև կօգնի իրենց ընտանիքի անդամներին եւ մյուս մարդկանց եւ ընդհանուր առմամբ հայերին, որպեսզի ավելի հեշտ ստանան Ամերիկայի վիզաներ։ So getting a visa, there's a lot of accountability, not only for yourself, but also for family, friends, and all Armenians to go use the visa well
well and come back. Եվ երբ մեկը վիզա է ստանում, դրա հետ նաև կա մեծ պատասխանատվություն իր ընտանիքի, ընկերների, մյուս հայերի առաջ, որպեսզի այդ վիզան օգտագործվի այնպես, ինչպես նախանշված է։ If everybody used their visas well, our job would be easy because everyone would get a visa. Եթե բոլորը պարտաճանաչ օգտագործեն իրենց վիզաները, մեր գործը շատ կհեշտանա եւ բոլորը վիզա կստանան։ That's great. Ամեն դեպքում, ինչպես տեսնում ենք, ինչպես կյանքում, այնպես էլ Ամերիկայի դեսպանատանը անկեղծությունն է գնահատվում եւ անկեղծ եղեք հարգելիներս ձեր կողակցի հետ, Եվ ամեն դեպքում կարծում եմ, որ եւ Ամերիկայի դեսպանատանը։ Այո, մեր եթերը այսօր հնարավորություն տվեց այն մարդկանց, ովքեր դիմում են ամերիկյան դեսպանատուն եւ միշտ այսպես մտավախություն կա, որ կմերժվեն, հասկացան, թե ինչքան անկեղծ, ինչքան անմիջական, բարի մարդիկ են մեր հյուրերը, պարզապես ինչ-ինչ պատճառներով աշխատանք, ինչպես ասացինք, մնում է աշխատանք, իսկ ընկերական հարաբերություններ մնում են ընկերական հարաբերություններ։ Thank you anyway. Thank you very much for having us. It's been very enjoyable. And what did you think about your travel to the U.S., if I could ask? That was great. Yeah? I was in Texas, yeah. Texas? Yeah. Very nice. So I met my parents there. Okay, nice. Այսօր երեկոյան ինչ ես անում։ Ոչ։ Լիլիթ, թարգմանի քո խոսքը, մարդիկ չեն հասկանում։ Մենք խոսում էինք, թե ես ուր էի գնացել, որտեղ էի մնում եւ ում էի տեսակցության գնացել, ես հիանալի իհարկե ժամանակ անցկացրեցի Միացյալ Նահանգներում, ինչ համար շատ շնորհակալ եմ այն երիտասարդին, ով շատ կարճ ժամանակահատվածում, այսպես նայեց եւ ասաց 2 շաբթի օրը կգաք։ Մենք դեռ կպարզենք, թե դու ինչպես այդքան արագ ստացար այդ վիզան։ Շնորհակալություն ենք հայտնում մեր հյուրերին եւս մեկ անգամ եւ անցնում ենք առաջ։ Իսկ մեր եթերում լինելու է Մարտինը։ Այո, տեսնենք թե այսօր ինչով է մեզ զարմացնելու իր հիանալի հմուտը ձեռքերով։ Գնացինք։